Օրերս Պարեկային Ծառայության Շիրակի մարզի գումարտակի ոստիկանները բացահայտել են ապօրինի թմրաշրջանառության մի քանի դեպք, մասնավորապես Գյումրիում ծառայություն իրականացրած Պարեկները քաղաքի տարբեր փողոցներում ձերբակալելու ոստիկանության գումայրի և մուշի բաժիններ են տեղափոխել մի խումբ անձանց։ Վերջինների խուզարկությամբ ու մեքենաների զննությամբ հայտնաբերվել են տարբեր քաշերով մարիխուանայի, մեթամֆետամինի նմանվող զանգվածներ, մեթադոնի լուծույթ գրառումով սրվակ, դանակ և այլն։ Բոլոր դեպքերով հանգամանքները պարզվում են, Շիրակի Պարեկների հետևական պայքարը ապօրինի թմրաշրջանառության դեմ շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։